Ապրիլյան քառորյա պատերազմի ժամանակ զոհվածին ծառայողներից 6-ն Արմավիրի մարզից էին։ Նրանց թվում էր նաև շարքային ժամկետային զինծառայող 20 տարեկանում արդեն հերոսացած Գոր Կիրակոցյանը։ Ծննդյան օրվան նվիրված միջոցառումն է։ Հերոսը կդառնար 22 տարեկան։ Ժամկետային զինծառայության էր անցել 2014 թվականին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակում, արժանանալով բազմաթիվ խրախուսանքների։ Ինքը սովորական հաց հասցնող զինվոր չի եղել, ինչպես ես ասեցի իմ խոսքում, նա ուրեմն բազմիցս երկը շուրթերին առաջնագծում ամենալավ հերհար զենքից կրակող էր եւ բաց այդ մարդու մենակ կրակել հարկավոր չի, մարդուն պետք է ուրեմն տրամադրվել, մարդուն պետք է հասկանալ, որ դու սահմանապահ ես եւ ամեն մի քայլ նա անջելիս կկործնես մեկ քաղաք, մեկ գյուղ։ Գորն ընտրել էր ավտոէլեկտրիկի մասնակիտությունը, զորամասում էլ մեքենաներն էր վերանորոգում, սնունդ էր հասցնում զինծառայող ընկերներին, ապրիլյան պատերազմի օրերին հաց է հասցրել 3 օր առանց սննդի մնացած մատաղիսի դիրքերի զինվորներին ու հետ դարձի ճանապարհին զոհվել։ Զինվորներին հաց բաժանելիս Գորի մեքենան առաջին անգամը չէ, որ հանդիպել էր թշնամու գնդակին։ Եթե Գորն էր գնում, նա գիտեր ուր էր գնում, դրա համար նրանց հերոսությունը սովորական հերոսություն չի։ Մտե Գորենց ընտանիք կամ Աբաջանի, կտեսնեք, թե որտեղից էին նրանք սերված և ինչով էին տարբերում։ Նրանք ոչ մեկից չեն տարբերում, ոնց որ Սևակն ասում, մենք ոչ մեկից չեն գերադասում, նրանք իրենց չեն գերադասում ոչ մեկից, դրա համար են նրանք մնացին հերոսներ։ Գորին նվիրված երգն է, երգչուհի Նարեկ Գևորքյանի կատարմամբ։ Նարեի խոսքով իր համար կարևորը երգը մարդկանց հասցնելն է, այն, որ մարդիկ ճանաչեն Գոր Կիրակոսյանին։ Կարծում եմ երգի հաջողության գրավական նրանում էր, որ ամեն ինչ հիմնված էր, այսինքն իրական դեպքերի հիման վրա եւ իհարկե չափից դուրս անկեղծ էր, թե տեքստի հեղինակը, թե երաժշտության հեղինակը, եւ թե ես կատարելիս արդեն հեռուստադիտողները գիտեն, Գորի ընտանիքից երբ ստացա առաջարկը, մի անգամից որոշեցի, որ պիտի դա իմ մենահամերգին հնչի, ու ուրախ եմ, որ երգը լսեցին այդքան շատ մարդ եւ Գորին ճանաչեցին հատկապես, որտեղ մեր նպատակն էր, որպեսզի Գոր հերոսին ճանաչենք ազգովի։ Միջոցառմանը ներկային մեծ թվով ազատամարտիկներ, զինվորականներ, բարձրաստիճան սպաներ, երգիչներ եւ մի շարք այլ հյուրեր։ Շատ ուրախ եմ, որ այսօր մասնակցում եմ, մենք էլ մեր երկով միշտ պատրաստ ենք լինել մեր հերոսների կողքին, մեր զինվորների, մեր յուրաքանչյուր ինչ-որ միջոցառում կազմակերպի նվիրված նրանց։ Գորի ընտանիքին հանձնվեցին մեդալներ, պատվոգրեր եւ շնորհակալագրեր, ներկա չէր միայն Գորը, ում սակայն ոչ ոք բացակա չէր դրել։ Դիանա Գաբրիելյան, Տիգրան Բադալյան, Բարև Երկիր։